Ստարնյուզը մեկ անգամ արդեն անդրադարձել է Արսեն Սաֆարյանի գեղեցիկ ընտանիքին, սակայն մենք չէինք նշել, որ Արսենի դուստրը նույնպես հրաշալի երգում է։ Երգիչն ինքն էլ չի խոսել այդ մասին։ Եվ ահա, օրեր առաջ եթեր հեռարձակվեց հայ երգիչ նախագիծը, որի մրցութային առաջին փուլին մասնակցում էր նաև Էլեն Սաֆարյանը։ Նա հիացրել է իր վոկալային տվյալներով։ Այս հոլովակում ներկայացնում են երաժշտական մրցույթում երգչի դստեր ելույթից ամենակարևոր կադրերը, նաև մրցույթի մարզիչների արձագանքն ու հետաքրքիր պահերը։ 20 տարեկան եմ, սովորում եմ Երևանի Պետական Համալսարանի Եվրոպական Լեզուների ֆակուլտետում, երկրորդ կուրս եմ, ցանկացա հաղթահարել վախս, քանի որ մանկուց երգել եմ, ավարտել եմ նաև երգի պետական թատրոնը, բայց միշտ ինչ որ ներքին վախ ինձ հետ է պահել նմանատիպ մրցույթներից երաժշտական, և այս տարի հասկացա, որ պատրաստ եմ և ուզում եմ հաղթահարել այդ վախը։ Այդպես հստակ ակնկալիք չունեմ, որ անպայման հաղթելու եմ, բայց կարծում եմ դա ինձ համար մեծ հնարավորություն կլինի երաժշտական ոլորտում նոր քայլեր ձեռնարկելու, քանի որ ուզում եմ անպայման արտիստ դառնալ։ Մի հարց ունեմ, տանը գիտեմ, որ դու եկել ես։ Հիմա ասեմ, ինչու եմ ես այդ հարցը տալիս։ Որովհետև նրա հայրիկը մեր բոլորիս ընկերն է։ Եվ ես անկեղծ նախ զարմացած եմ, հիացած եմ, շոկարված եմ, որ դու ստեղ ես, որ դու այսքան մեծացել ես, որ դու այսքան գեղեցիկ կարողանում ես երգել։ Էլենը մեր շատ սիրելի ընկերոջ Արսեն Սաֆարյանի դուստրն է, բայց դա դուք հասկանում եք։ Եվ ամենակարևորը գիտեք որն է, որ ես Արսենին տեսել եմ 2-3 օր առաջ, և նա գիտի, որ դու գալու ես մասնակցելու։ Գիտի, բայց շատ չի խառնվում։ Եվ դա էլ ճիշտ է, որովհետև դու կարողացար ինքդ այսօր բեմում փայլես, կեցվածքիդ մասին չեմ խոսում, եկեք բարձր ծափարենք գեղեցկուհուն։ Շնորհակալ եմ։ Քո հայրիկը իր ամբողջ ստեղծագործական կյանքը, ոնց որ իմ համար շատ կարևոր է հայ էստրադայում, և քո հայրիկը ամենա ինձ թվում է անկեղծ երգիչն է այսօր մեր շոու բիզնեսում, և այդ նույն անկեղծությունը ես գալիս եմ։ Բայց հիմա հայրիկը չէ՞ չի ելույթ ունեցել մեզ համար, այնպես որ մի քիչ ելևից խոսենք։ Էրիկ ջան, քեզ չեն սովորացրել, որ մեծերին չեն ընդհատում։ Բայց ինձ ասում եք, մեծ չեմ։ Քո այդ անկեղծությունը ես զգացի բեմում, և ես ճիշտ ասած զարմացա, ու իմ առաջին միտքը այն էր, որ վրոդի կանգնած ասենք նիհար, պուճուրիկ, մուճուրիկ աղջիկ, բայց սևական բերանով, սևական գլոտկայով արդեն, ձայնալարերով, և ինձ թվում է դու Հայաստանի համար այսօր հայտնություն ես, շատ շնորհակալ եմ, որ եկել ես։ Շնորհակալ եմ։ Այնքան համաունչել ամեն ինչ, որ դրական էներգիա էր տալիս ամեն ինչով, իսկ ինձ համար ամենակարևորը, որ տվեցի շատ մեծ էներգետիկա, բրավո։ Շնորհակալ եմ։
Էնեն ջան, ինձ դուր եկավ, որ դու շատ ինքնավստահ բարձացել եմ, եւ առաջին նոտաներից հուզմունք չկար։ Ես չնկատեցի երգի սկզբից մինչև վերջ, այսպես հրաշալի կատարեցիք, որի համար շնորհավորում եմ։ Շատ շնորհակալ եմ։ Բոլորս քեզ ընտրել ենք, մնում է դու մեզնից մեկին ընտրես։ Դե։ Իսկապես բոլորից շատ հարգում եմ ու շատ կցանկանամ թեկուզ ապագայում աշխատել բոլորիդ հետ, բայց ընտրում եմ Էրիկին։